Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան այսօր վաղ առավոտյան վաճառքի հանեց օկտեմբերի 7-ին Վազգեն Սարգսյանի անվան հանրապետական մարզադաշտում կայանալիք Հայաստան-Մակեդոնիա խաղի տոմսերը։ Շուրջ 14,500 հանդիսատես տեղավորող մարզադաշտի տեղերից 5-10% կտրամադրվեն Մակեդոնիայի հավաքականի երկրպագուներին, ինչպես սահմանում է UEFA-ի կանոնակարգը։ Ֆուտբոլի ֆեդերացիայից Ազատություն ռադիոկայանին տեղեկացրին, որ առայժմ Մակեդոնիայից տոմսեր ձեռք բերելու հայտ չեն ստացել։ Տոմսերն արժեն 3-8,000 դրամ, կախված նրանից, թե որ տրիբունայում է։ Կեսօրին հանրապետական մարզադաշտի հարևանությամբ գտնվող տոմսարկղը Ազատություն ռադիոկայանի այցելության պահին բավական մարդաշատ էր։ Ոմանք մեծ խմբականակներով էին գնում, միանգամից 50-100 տոմս։ 25 Այդքան շատ, ինչի համար այդքան շատ։ Մեր կուրսի տղաների։ Բացել եք ամբողջ կուրսով գան դիպել։ Ինչ գնանոց տոմսերը կոչվում։ 5000 դրամով։ Ինչ գնանոց։ Հիմա 3000-անոց, բայց երեկոյան երևի 75-5000-անոց։ Այդքանում համար եք բացել։ Ողջ բարեկամի ընկերության, բարեկամների եւ ընկերության։ Մենով ինչքան ուզում վերցնում ա, մեզ չեն ասել, ասենք թե քիչ քանակով վաճառում։ Մարդը 10 հատ ա ուզում, մարդը 5 հատ ա ուզում։ Կոլեկցիոներով են գալիս, ասենք թե ուզում են 20 հատով վաճառում են, չեն կարող չվաճառեն, մարդը ուզում ա։ 60 հատ տոմս ուզող եղել ա, 40 հատ ուզող եղել ա, բայց 36 հատը ծախվել ա։ Ի տարբերություն Հայաստան-Ռուսաստան խաղի, այս անգամ տոմսերը վաճառվում են առանց անձը հաստատող փաստաթղթի, ինչպես նաև չկա քանակի սահմանափակում։ Տոմսարկղի աշխատակիցների կանխատեսումներով առավելագույնը 1 շաբաթում բոլոր տոմսերը կսպառվեն։ Այս Ռուսաստանի հետ խաղի հետ համեմատելով ո՞նց է աժոտաժը տոմսերի վաճառքի առումով։ Լավ է, լավ է, լավ վաճառվում է։ Ռուսաստանի խաղին էլ նույն ձևով վաճառվում է, հիմա պատկերացրեք ավելի լավ վաճառվում է։ Առաջի օրն է, ու ցենց հերթով վաճառում է։ Հայաստանի հավաքականի երկրպագուների չաթերը դժգոհում էին տոմսերի գներից, թե ֆեդերացիայից հայտնում են, որ Ռուսաստանի հետ խաղի համեմատությամբ ցանկացել են միայն արևմտյան տրիբունայի տոմսերը 7000-ից դառնալով 8000 դրամ։ Ոնց է գները գնահատում, թանկ են, ի՞նչ է կարծում։ Իհարկե թանկ է։ Մոսկվայում օրինակ ուսանողական տոմսով ձրի կարող են մտնել։ Իսկ այստեղ 5000 դրամ։ Լավ տեղեր չի, այնքան որ շատ բաց տեղեր է, 5000-ը ծախվում է։ Մեր ասում եք լավ տեղ առաջ օրն է ծախում, ասում եք չկա։ Արդեն ուրա գնացի մարդ չի հասկանում։ Բայց կենտրոն տվեք էլ էլի։ Հնարավորակի չէ դեմի թե թանկ է, բայց սովորական դեմի ասում եք 7000-ը։ Ոինչ են չի ծախում, այդ ինչ կա։ Կոնսերը կարելի ասել թանկ են, այդ է։ Ուրեժան լինես շատ ավելի շատ ժորտ են, ես մասակա, որ չի կարող եւ ցանկություն ունի։ Իմ կարծիքով թանկ է, դեր համար կարելի է ուղղակի Ռազնա ստադիոնում կազմակերպեն, բարը լավ է, էլ այդ վիճակը, այնտեղ ինձ թվում է կարելի է 1000-ից 5000-ի սահմանում տոմսեր լինել ու նույն եկամուտը կունենար մեր ֆուտբոլի ֆեդերացիային։ Ինչ որ ատրիբուտի տաղան վերում եք ձեր հետ սովորաբար, ինչ եք կարում դրոշ, բոզեր, մայկազ, որնով։ Այդ ձեր կարծիքով թանկ են տոմսերը։ Ոչ, նորմալ։ Համատելով մեր թիմի խաղի որակը, նորմալ։ Կարծում եք արժի այդքան վճարը։ Ավելին էլ արժի։ Հիշեցնենք Եվրո 2012-ի ընտրական փուլի B խմբի ֆավորիտներից մեկը համարվող Սլովակիայի թիմի նկատմամբ 4-0 հաշվով սենսացիոն հաղթանակից հետո Հայաստանի հավաքականը զգալի մեծացրեց առաջնության եզրափակիչում հայտնվելու հնարավորությունը։ Շատ կարևոր, շատ դժվար խաղ, շատ ավելի դժվար, քան Իռլանդիայի խաղը հաշվում։ Հանդիպում եք դուք մարդկանց։ Բայց սպասելիքները շատ է, լավ։ Հայաստանի ազգային հավաքականի մարզիչ Վարդան Մինասյանը օրերս հայտարարեց, որ Մակեդոնիայի հետ խաղը բավական բարդ փորձություն է իր թիմի համար, թեև տպավորություն է ստեղծվել, որ Հայաստանը հեշտությամբ է հաղթելու Մակեդոնիային։